Խարեմիդյան Հայաստանի պետական հերթական ուրի հերթական թողարկումն է բարևցիզիմ։ Ամերիկայի Միացյալ Նահանգներով 60 կոնգրեսական կոչ կնային եկեղ եկավարությանը պատասխանատվության ենթարկել Բաքվի ռազմական հանցագործություններու համար։ Լիցունի միջնորդությունը և Հայաստանի սահմաններու ճակատագիրը 2020 թվական Սանրեմոյին համաժողովին մեջ Աշոտ Հարությունյան։ Շուշիի հայաց պատմության մշակույթի և արիության խորհրդանիշ Աշոտ Հարությունյան 2020 թվական սեպտեմբերյան պատերազմ Արցախի խաղաղ քաղաքավարի վրա հարձակման հետևանքները և թասեր չքաղելու վտանգները Մհեր Հարությունյան։ Առաջիկա օրերը հայեր ու դեմ իրականացված ցեղասպանության ու շահամաների մեջ կսկսեն հիմնանորոգման աշխատանքներ։ Խոբանին հետևանքները խոքալակին մեջ ընտանեկան բաժանումներ և Ռուսաստանի ազդեցության աճ։ Հնագույն հակական էթլականն ու աղեղը հարուստ ժառանգության խորհրդանիշներ։ ԱՄՆ 60 կոնգրեսականներ թիմած են եկել ղեկավարությանը, պահանջելով պատասխանատվության ենթարկել Փակվին ռազմական հանցագործություններու համար։ ՄԱԳ-ին COP 29 կլիմայական գագաթնաժողովի նախաշեմին, որը գնախադեպի անցկսնել Փակվին մեջ անոնց են ներած պատասխանատվության ենթարկել Փակվին իշխանություններուն ռազմական հանցագործություններու պատանդեր վերցնելու և Արցախին դարձնելու աբորինի բռնազավթումին համար։ Օրենսդիրները նաև հորդորած են պետք քարտուղարության անհապաղ քայլեր ձեռնարկել ապահովելու բոլոր քաղբանդրակյալներու պատանդներու և ռազմակերիներու աթիվը էթնիկ հայերու անհապաղ և անվերապահ ազատ արձակումը։ 2020 թվական 24 ապրիլ Սանրեմոյի մեջ Դեյվիդ Լոյդ Ջորջ նախագիծ ուղարկեց ԱՄՆ նախագահ Վիլսոնը, որտեղ առաջարկեր թիմի նախագահ Վիլսոնը, որպեսզի Ամերիկայի Միացյալ Նահանգներն ընդունեն Հայաստանի մանդատ այն սահմաններում մեջ, որոնք դրված են Թուրքիոյի հետ հաշտության պայմանագրի նախագծին տարբերակը։ Եթե Ամերիկայի Միացյալ Նահանգները չկամենան ընդունել մանդատը, Միացյալ Նահանգների նախագահին կխնդրվի հանդես գալիֆրև միջնորդ Հայաստանի սահմաններու հարցին մեջ, ինչպես ասած է Փերբոխ նախագծային հոդվածին մեջ։ Հետևյալի իմաստով հոդվածը պետք է մտցվի հաշտության պայմանագրի մեջ Հայաստանի վերաբերյալ Թուրքիան Հայաստանի և մյուս պայմանավորվող կողմերը համաձայնեն թիմի Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահի միջնորդությանը Թուրքիա և Հայաստանի սահմաններու հարցի մեջ Էրզրումի, Դրաբիզոնին, Վանի, Փիթլիսի վայելետերում և ընդունել ադառիթով անոր որոշումը, ինչպես նաև որևէ պայման, որոնք առաջարկե դեպի ձով Հայաստանի անկախ պետության ելքին մասին։ Ավելորդ չէ նշի, որ Շուշին մեր հայաց պատմության անբաժանելի մասը թայերու ընթացքը դարձած է մշակույթի, գիտության և ռազմարվեստի հզոր կենտրոն։ Ինչպես հայաց հազարամյա առասպելի մեջ Ադբերտ Ամրոսն իր պաշտպանության ուժով դարձած է հայաց գինարիության և համառության խորհրդանիշ։ Աշտարակները գազես ակնարկով կպատնեն ոչ միայն մեր ազգին անցած ճանապարհին ողբերգություններու, այլև հաղթանակներու մասին։ Շուշի քաղաքը զարդարված բնական ծաղիկներով այսօր ալ կհիշեցնե մեզի մեր արմատներու քոյության և հայ տեսակին անսահման գեղեցկությունը։ ԱՄՆ-ն փրկիչ է գեղեցիկ շքեղությունը աշխարհին ցույց տնելով հայ ազգին հոգևոր հարստությունը։ Շուշի նոր լույսը կսփռեն նախորդ 30 տարերու վրա, հորդորելով հայերուս երբևէ չմոռանալ այն արիությունը, որը մեզ առաջնորդած է դեպի ազատություն։ Անհետացած դարպասներու ուրվականները ինձի կպատմեն մարախուղով ծածկված պատմության թրվակները, ինչ է եղած և ինչ պիտի լա։ Հարահետները դեպի նախիներու քաջագործություններու միակ ուղին են, անցյալ են, ներկա և ապագա։ Կապահովենք հայոց ազգին ապագան։ Ռազմական պարտոնություններ են կաթվածահար ուղեղներու վերակենդանացմամբ ազգովի գհմիահուսմիք ներկանու անցյալը, նորեն հայտնաբերելով խորհրդանիշները և մեր մշակույթեն, մեր պատմությունը և մեր ժողովրդի ոգի են քաղելով խորհրդավոր գիտելիքներ կտիրանանք Շուշին։ Մի մորցեք հեքիաթային Շուշին։ 2020 թվական սեպտեմբերին ոսոխը արձակվեցավ Գիրակնորի հանգիստը վայելող Քնա Ստեփանագերտին խաղաղ թաղամասերու վրա, սկսվեցավ Արցախի Հանրապետության դեմ Ալեևյան հանցակործ ռեժիմի զավթողական ագրեսիվ պատերազմին հերթական փուլը։ Հայկական կողմի անպատրաստ կառավարման համակարգին անգադարյալը լալու ռազմաքաղաքական ղեկավարության անկոմպետենտության և շատալ պատճառներով Արցախի Հանրապետության, ապա նաև Հայաստանի Հանրապետության սահմաններու պաշտպանությունը ցախողվեցավ։ Մտահոգի շտագնապահարության հետևանքները շատ են, չթվարկեն, որովհետև ատոնց կառնչվինք ամենուր ու ամեն րոպե, բայց ցածր չքաղելու, նույն սխալները կրկնելու ինքնակործանման դանող գիտակցված և անգիտակից քայլերու մասին ևս մեկ անգամ հազանգիլ բարտավոր է։ Ուշքի գալու թմբիրեն արտանալու հնարավորություններն այլևս կրնան չստեղծվիլ։ Առաջիկա օրերը կմեկնարկի հայեր ու դեմ իրականացված ցեղասպանության ու շահամալերին և հարագիստ տարածքին հիմնանորոգումը։ Թանգարանի ինստիտուտի տնօրեն Էդիտա Քզոյան հայտնած է, որ կառուցման և վերանորոգման ընթացքը հանդեսված է ջրահեռացման խնդիրը, ինչին հետևանքով քայքայված են ու շահամալերի մույթեր առաջացնելով քաղաքթափման վտանգ։
Հիմնանորոգման աշխատանքները կանցկացին երկու փուլով եւ գավարտներ միջև ցեղասպանության 110-րդ դարելիցի միջոցառում ներնախագծի մեջ ներառված է նաեւ որոգման համագարկին բարելավում է։ Հիմնանորոգումը գերականացնեն Բիդեքսը, Պոնիս տեխնիկական եւ հեղինակային հսկողությունը գաբահովեն, Սեսմին, ՍՊՆ եւ հայ նախագիծ ՊՊՆ։ Ախրկալակի մեջ ընտանիքներու գեսեն ավելին ունի առնվազն 1 խոբանչի, հիմնականը Ռուսաստան գնացած տղամարդ խոբանչիները դարներու ընթացքը երկար փացակելով իրենց ընտանիքներեն սոցիալական եւ հոգեբանական դժվարություններ առաջացնեն։ Կլարա Ոսկանյան ապուլկիեղին 16-ամյա բնակչուհին կպատմ է, որ հայրը արտագնի աշխատանքի կմեկնի արդեն 30 տարի եւ ինքը հաճախ կկար օտնազ ինքը։ «Իմ կյանքս ավելի բայծառ կլար, եթե իմ հայրս միշտ իմ քովս լար», եւ կնշանեց Կլարա։ Խոպան հետևանքները կզգան ոչ միայն հետանիքները, այլև համայնքը։ Գյուղի բնակիչները մեկը կպատմ է, որ տղամարդու բացակայության ատենտում վերանորոգելու համար ստիպված են թիմիլան ծանոթ մարդոց։ Այս իրավիճակը նաեւ գազդե Վրաստանի սոցիալ-տնտեսական կյանքի ջաբանն է թաձեն Մեքսի դեմոկրատների միության որդի նախագահը կնշե, որ խոբանչիներու զանգվածային արդահոսքը երիտասարդներ կհերացնեն Վրաստանեն, իսկ Ռուսաստանը ստացող քարոշչությունը կդարացվի երկրին մեջ։ Պետք է ստեղծել պայմաններ, որ մարդիկ կարողանան աշխատանք գտնել եւ մնալ իրենց հայրենիքի մեջ կսեան։ Խոբանչիներու բացակայությունը կխորացնի նաեւ ընտանեկան պաշտպանումները եւ կավելցնի Ռուսաստանի ազդեցությունը Վրաստանի մեջ, ինչ առանձնագի մտահոգի չէ։ Հնագույն հայկական աղերն ու նետակալը թվագրվող Քրիստոսային առեջ 17-րդ հայերով կհանդիսանան ոչ միայն ռազմական գործիքներ, այլև Հայաստանի մշակութային եւ պատմական ինքնության խորհրդանիշներ։ Ազենքերը գիշեցուն հայ ժողովրդի նախահոր հայգին լեգենդար աղերը եւ կարտացոլեն հին հայերու ռազմական հմտություններն ու վարպետությունը։ Աղերն ու նետակալը հաճախ պատկերված են հնագույն հայկական մետաղաթրամներու վրա որպես ուժի եւ պաշտպանության խորհրդանիշներ։ Անոնց պատկերը հայտնված է նաեւ այլ քաղաքագործություններու մետաղաթրամներու վրա, ինչը ԳՎԿ-ի Հայաստանի դատաշրջանում ունեցած ազդեցության մասին։ Վերջերս հրատարակված հայկական խորհրդանիշները Ռոմի հնագույն մետաղաթրամներու վրա գիրքը կլուսաբանեն ասթեման ընդգծելով հայկական մշակութային արժեքներու կարևորությունը հին պատմության համատեքստին մեջ։ Այսօրվան համար այսքանը, մաց եք, բարև ձեզ։